Զգույշ խոսիր Հայաստանում, այստեղ ամեն թթու խոսք իշխանությանը կարող է քրեական հետապնդման հիմք դառնալ։ Զգուշանալ է պետք, հատկապես մահ դավաճաններին բարակապակցությունը արտաբերելիս։ Մահ էր ցանկացել դավաճաններին իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը սեպտեմբերի 19-ին Facebook-յան իր գրառման մեջ, որից հետո զանգել հաղորդել են, թե քրեական վարույթ է նախաձեռնվել իր դեմ բռնության հրապարակային կոչ անելու համար։ Մահ դավաճաններին դա այնքան բնական կոչ է, իսկ թե ինչու են որոշ խումբը դավաճան բարի տակ հասկանում իրենց, այդ պետքա դավաճաններին հարցնել։ Եթե ընդհանուր կոնտեքստը իր գրած խոսքի նայում ես, այդտեղ բռնության կոչել չկա։ Ակնհայտ է, որ խոսք է գնում Նիկոլ Փաշինյանին քաղաքականապես ոչնչացնելու մասին։ Իշխանականները 2020-ի պատերազմից հետո հապճեպ քրեականացրին բռնության կոչն ու քարոզը։ Փաստաբան Երվանդ Վարոսյանի խոսքով վարույթը նախաձեռնվել է քրեական օրենսգրքի հենց այդ հոդվածով։ Դա այն հանրահարճակ բռնության կոչերն են, որոնց տակ ում ուզեն, երբ ուզեն իշխանությունները կարող են տեղավորել, եւ դա թիրախային օգտագործում են կոնկրետ անձանց ու կոնկրետ անձանց խմբի դեմ, ով իրենց հաճելի չէ, ում խոսույթը իրենց հաճելի չէ։ Իշխանյանի դեմ քրեական վարույթ հարուցելու առիթը ավելի շատ իրավապաշտպանի բաց նամակն է Հայաստանում հավատարմագրված դեսպաններին, կարծում է Վարոսյանը։ 11 օր առաջ Իշխանյանը, որպես Հելսինկյան կոմիտեի նախագահ, իրավապաշտպան, դիմել էր դեսպաններին, կոնկրետ օրինակներով ցույց տվել, ինչքան հեռու է իրենց երկրպագած ժողովրդավարությունը այսօրվա Հայաստանի իրականությունից։ Արդ, որն է պատճառը, որ ի տարբերություն միջև 2018 թվականի այլևս դուք չեք նկատում և քննադատում մարդու իրավունքների համատարած խախտումները։ Վերջացնելով բացնամակը, արձանագրենք, որ դուք ձեր պահվածքով վերջնականապես վարկապեկում եք ժողովրդավարություն, իրավական պետություն, մարդու իրավունքներ կոչվող արեմտյան արժեքները, և այլևս ինչ իշխանություն էլ գա Հայաստանում, դուք իրավունք չեք ունենալու նրանց քննադատել և նրանցից ժողովրդավարություն պահանջել։ Ակնհայտ է, որ այս նամակը նաև դեսպաններին դուր չի եկել, պնդում է Վարոսյանը։ Ասում են, նրանք երկար տարիներ աշխատելով Իշխանյանի հետ, գիտեն, ոչ նախկին է, ոչ ներկա, քննադատել է բոլոր իշխանություններին։ Նրա խոսքը հաճախ նույնիսկ ընդդիմադիր Փաշինյանի ընտանիքի օրաթերթում է տեղ գտել։ Դա դուր չի գալիս նաև դեսպաններին, որովհետև իրենք չեն կարող անտեսել Իշխանյանի խոսքը, ասել, դե, չգիտեմ, նախկին է, ես հիմում ինչն է եւ այլն։ Իրենք էլ, որ հիմա ծափ են տալիս Նիկոլ Փաշինյանին, այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանից առաջ իր արածի 10%-ը իրենք չէին ընդունի երբեք, իրենք էլ են ծանր տանում։ Վարոսյանի ձևակերպմամբ տեղի ունեցողը բռնապետության բնականոն զարգացման ընթացք է, երբ ժողովրդավարություն բրենդի տակ Հայաստանում բռնապետությունն է զարգանում, իսկ եվրոպացի ժողովրդավարները աչք են փակում։ Լիլիթ Գասպարյան, Ռաքել Օհանյան, Հայլուր։